Ավազակային հարցակում խաղալի կատարճանակով Կոտայքի մարզի Արնիջ գյուղի 6-րդ փողոցի 19 տուն գիշերը 10-ի սահմաններում էին ներխուժել։ Դիմակապորված անձը հարցակվել էր տանտիրոջ վրա, դանակահարել ու բենզին լցրել նրա վրա։ Իրենց տեսածով ու լսածով իրադարձությունների ընթացքը հիմա հարևաններն են վերապատմում։ Որ գագուն դուրը փագիլ հետ է եկել, ինքը այգուցա դեմը դուսեք է զենքը ձեռը, ու մասկենակ։ Ասելա չոքի չոքի գագուն, որ մոտեցելա, պաստորը վետ զենքն էլ խաղալիք է եղել, իրա հաշվով դի վախենար չոքի, որ վրա այատամ է տանագում նոր խաղալիք։ Բայց միջով հետ է բենզին ա լցել վրա։ Աշկը լցել աշկերի մեջ, դրանից ավելի շատ է նեղվում, քան այդ վնասվածքից։ 61-ամյա Գագիկ Փահլևանյանին առաջինը նրա որդին է օգնության հասել։ Սուրենը պաշտպանվելու համար հարմար գործիք է գտել ու վնասազերծել հանցագործին։ Այս մասը, որ տեսա իրա, բանը, չաղուչը սեղանի վրա։ Ես սեղաս բողբ, հա։ Ասենք, ուզում են հասնել վրա, սենց հասը վրա չաղուչը տվեցիքը։ Ու շատապեց ընգավ գետ։ Ես բան չեղա, հետո պապան եկավ թերես բներ, խրված վիճակը, ֆինգեդին, արդանը զրոր մասկին հանին, կեսան կրուվա, Իրացից երկու փոս վերով ապարողը։ Վնասազերծելուց հետո օրինապահներին են կանչել։ Տան վրա հարցակվողը նրանց համագյուղացի 55 տարեկան Վիրապ Ղազարյանն է եղել։ Ոստիկաններն ու քննիչները դեպքի վայրում հայտնաբերել են կոտրված խաղալի կատրճանակ, դիմակ, ձեռնոցներ և խոհանոցային դանակ։ Տանը որով այնից դանակը արել է, նրանից հետո տղան լսել է ձայները, դուս է եկել։ Տուժած Գագիկ Փահլևանյանին Որովայնի շրջանում դանակից ստացված վնասվածքով Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն են տեղափոխել։ Ավազակային հարցակում կատարողը նույնպես հիվանդանոց է տեղափոխվել Աբովյանի բժշկական կենտրոն։ Տան բակի զննության ժամանակ ոստիկաններն ու քննիչները սպորտային պայուսակ են հայտնաբերել։ Փաստով հարուցվել է քրեական գործ։ Գրիգոր Հարությունյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։